Mit der Hochkultur ist es nicht, die Wartenmarkt-Artikel, wo Lori kommt. Weil Angels nicht gewassen, wo es gab es, macht kein Album, wie vor uns tun es, wie post tun es. Es gab es mit der Hochkultur Schadmetzel. Ավելին բարձր չեմ բարձր խոսեք միկրոֆոններով, հետո ձեր ընկերներին կասեք, խոսեք։ Ուրեմն մտահոգությունը իսկապես մարդ որպես մարդ, եթե հաշվի առնենք, իսկապես անհանգստացած է եւ ներողություն խնդրեց, որ չի կարող իջնել եւ այս ֆորմատով այսպես պահանջին այսպես եւ ըմբռնումով եմ մտնում, որ այսպեսի ձևաչափով ենք մենք դիմում իրենց։ Եվ ասեց, որ ներողություն եմ խնդրում, որ չկարողացա իջնել, այս սա էր ավելի ճիշտ տարբերակը, որ ես ընդունեի ձեր ներկայացուցիչներից մեկին։ Եվ ես փորձեցի ներկայացնել այն, ինչ որ կատարվում է Արցախում, եւ ինքը դեսպանը հաստատեց, որ իրենք շատ տեղյակ են, անգամ այն նյութերը, տեսանյութերը եւ նկարները, որ ասեցի ցավոք ծնի, ես չեմ կարող փոխանցել, եթե դուք ուզեք մեյլ տվեք, մենք նեյլով փոխանցեք, ասեց հավատացեք, մենք այդ ամեն ինչին տեղյակ ենք։ Եվ մենք շատ մեծ շտակությամբ եւ խորը ցավով ենք անդրադառնում այդ հարցին։ Նաեւ Գյանջայի հարցին վերաբերեցի զուգահեռականներ տարանք, թե ինչպես է կատարվել Գյանջայում, ինչի համար է Գյանջայում կատարվել եւ ինչ մտահոգություններ, որ միջազգային հանդրությունում աղաղակ է բարձրացվել Գյանջայի վերաբերյալ, իսկ ինչու չի արձանագրվում Ստեփանակերտի, Շուշիի, մյուս բնակավայրերի, անգամ Հայաստանի սահմանամերձ բնակավայրերում գտնվող խաղաղ բնակչության նկատմամբ կատարվող իրականության հետ կապված, նա ասես, որ հավատացեք, գիտեմ։ Ես նաև նշեցի, որ դիվանալուց բացի, որպես երցավանուց բացի, որպես սանց, որպես դիվանագետի չեն անում։ Մինչև այդ ես նաև ասեցի, որ Գերմանիայի Բունդեսթագի ներկայացուցիչները եղել են Արցախում եւ արձանագրել են այն, ինչ որ տեսել են, եւ իրենք դատապարտում են, եւ իրենք ասեցին, որ հույս հայտնեք, հույս հայտնեցին, որ մենք կգնանք եւ համապատասխան գործողություններ կձեռնարկենք ղեկավարության հետ կապված։ Ասեց, ձեր պատասխան կամ ձեր ներկայացուցիչներ ինչ որ մեկ այցելել է Արցախ կամ Հայաստան, ասում է հավատացեք, դա հիմա այս ձևաչափում անհնար է կազմակերպել, բայց մենք առավել գիտենք, քան դուք պատկերացնում եք։ Ես այսօր եւ այդ եւ արձանագրությունը կազմվեց, ասեց, որ ես մեր երկրի ղեկավարությանը այսօր եւ այդ այս ամենի մասին դեղյակ կպահեմ եւս մեկ անգամ, եւ մենք կփորձենք այնպիսի մի բանաձև նշակել, այնպիսի մի գործընթաց իրականացնել, որ կլինի ի նպաստ հենց առաջինը հրադադարի։ Իսկ ես ասեցի, որ հրադադարը դա կարող է հալաբերական լինել, կարող է 2 կամ 3 տարի կամ 1 տարի հետո այս գործընթացը, պատերազմական ագրեսիվ գործընթացը նորից վերարտադրվել, հա, մեր երկրում։ Իսկ ասեց, մենք դա իսկապես հասկանում ենք, եւ ես նաեւ հարց տվեցի, ինչպես եք վերաբերվում Հունաստանի Հունաստանի կողմից ներկայացված նախագծի պատժամիջոցների հետ կապված, ինչու է Գերմանիան դեմ քվեարկել այդ նախագծին։ Պատասխանեց, որ պատժամիջոցները աստվածը լայն հասկացություն է, եւ հիմա ես իրավասու չեմ այդքան մանրամասնել այդ ամենին, հավատացեք, բայց ասեց, դա եւս քննարկում է։